Բարև ձեզ, հորիզոնը սկսում է աշխատանքային շաբաթը։ Վարչապետը շաբաթօրն այցելել է Տավուշի մարզ և ծանոթացել նաև Բաղանից Կիրանց հատվածում տեղակայված ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի ծառայության ընթացքին։ Նիկոլ Փաշինյանին զեկուցել են, որ սահմանի խախտում չի արձանագրվել, արտառոց դեպքեր տեղի չեն ունեցել։ Իսկ մինչ այդ Նիկոլ Փաշինյանն այցելել է Լոռու մարզի աղետի գոտի, վարչապետը ծանոթացել է ջրհեղեղի հետևանքով տեղի ունեցած ավերածությունների վերականգնման աշխատանքներին, զրուցել բնակիչների հետ։ M6 միջպետական ճանապարհի Վանաձոր-Ալավերդի 31-րդ կիլոմետր հատվածում Թուֆենկյան հյուրանոցի մոտակայքում փլուզված ճանապարհին իրականացվել է լիցք, տեղադրվել են հենապատեր, ինչի արդյունքում երթևեկությունը վերականգնվել է։ Վարչապետը պատասխանատուների ուղեկցությամբ հենց այդ հատվածում է։ Հեղեղումների հետևանքով փլուզվել է նաև Վանաձոր-Ալավերդի միջպետական ճանապարհի Մարտ գյուղի հատվածի ճանապարհը։ Այստեղ էլ են լիցք արել և դրա միջոցով ճանապարհային երթևեկությունը վերականգնել։ Ջրհեղեղի հետևանքով ամենաշատ տուժած թաղամասերից է Ալավերդու սանահին կայարանը։ Վարչապետին զեկուցվում է, որ աղետի գոտում վնասվածքները շուրջ 130-ն են։ Մեկ ամիս հետո մենք գնահատական վերջնական թվեր ենք ասում, մեկ ամիս հետո գնահատական թվեր, բայց այդ շաբաթ մինիմում 6 ամիս բնակիչի չկա։ Ստացվում ենք բարձով անանենք, բնակարանները վերցնենք, մնան իրենք։ Եվ երբ մեկ ամիս հետո եզրակացումը շատ բարձրացավ, ինչպես գնալ առաջ, կախված էս մի վիճակը եղավ, թե ինչպես է։ Առաջին հարկի տներն ամբողջությամբ հեղեղված են եղել, ջուրը մինչև երկրորդ հարկի պատշգամբ հասել է։ Թաղամասում Նիկոլ Փաշինյանը նաև բնակիչների հետ է հանդիպում, պատասխանում նրանց հարցերին։ Ասենք փոխհատուցում կլինի, թե ոնց կլինի, ասենք փոխհատուցում որն է, այսինքն խնդիրը մի հատ հասկանանք, պետք է ինձ առնենք հետ կապ շենքը վթարային, չի՞, պետք է հետ կապ զերտան ապրենք, ճիշտ է, շնորհակալ եմ։ Դրա համար ի՞նչ է պետք անել, կմտածենք որն է ամենաարագ և արդյունավետ ճանապարհը։ Առաջին օրվանից կարիքները և վնասները գնահատելու խնդիրը դրված է եղել, ասում է վարչապետը։ Ամեն ինչ հնարավորինս արագ կարվի, վստահեցնում է Նիկոլ Փաշինյանը։ Պետք է հասկանանք նաև, թե այդ նման դեպքերի կրկնությունը բացառելու համար ինչ պետք է արել։ Հիմա ինձ մասնագետներն ասում են, այդ ափով ամբողջը կառուցապատում է, ընդ որում մեծ հավանականությամբ 90%-ը ապօրինի։ Հիմա ջուր են կողմից լցվել, եկել է, այդտեղ փաստորեն պլատինա է ձևավորվել, դեմը առեպատին բարձացել։ Հիմա ինձ փրկարարներն ասում են, այդ դերը խաղացել, որ ջուրը չի կարեցել դուրս գա։ Իհարկե։ Հիմա եթե տենց բան պարզվի, պետք է պայմանավորվենք, որտեղ պետք է մաքրվի։ Դուք ջրհեղեղի գոտում եք ապրում, քաղաքացիներին ասում է Նիկոլ Փաշինյանը, հետևաբար կառավարության խնդիրն է ոչ միայն աջակցել տունը նորոգելու համար, այլև հակաջրհեղեղային միջոցառումներ իրականացնել։ Ալավերդու Թումանյան փողոցում ևս իրականացվել են վերականգնման աշխատանքներ, որոշ խանութներ և սպասարկման օբյեկտներ վերսկսել են գործունեությունը։ Բանաձևերը կախված առնելու ձեր շրջանառությունը։ Մեր նպատակն է գտնել, որ ձեզ օգնենք, որ դուք գիտեք սկսեք աշխատել։ Էս ամենը։ Նիկոլ Փաշինյանը նաև աղթալայում է լինում, որը կամուրջի փլուզման հետևանքով մեկուսացման մեջ էր։ Կառավարությունը տեղի բնակիչներին ապահովել է անհրաժեշտ սնունդով և առաջին անհրաժեշտության այլապրանքներով։ Այստեղ նաև երկաթուղու վերականգնման աշխատանքներն են ընթացքի մեջ։ Հիմա քանի որ այստեղ ճանապարհն է փլուզված, այստեղ թեղուտի պահեսներ է, իրանց տարածքով փոխել ենք, բացել ենք, հիմա մենք ինանում դրսում, շատը խսկի երտեր ենք ենք։ Հայ միջով, հավեց միջով, շատրանք տեղ տապաշպարանք, առաջ գնում հատ որձը։ Հայ միջով,
Վարչապետը նաև աղթալայի եւ ճոճկանի բնակիչների հետ է հանդիպում, զրուցում նրանց հետ, իսկ երեխաներին էլ պահպաղ է հյուրասիրում։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օ'Բրայնը այսօր կժամանի Հայաստանն, ա Երևանում կլինի հունիսի 10-ից 12-ը պետքարտուղարության տարածած հաղորդագրության համաձայն Օ'Բրայնը կգլխավորի Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև ռազմավարական երկխոսության հանդիպումը, որի ընթացքում կքննարկվի երկկողմ հարաբերությունների խորացման հարցում գրանցված նկատելի առաջընթացը եւ հետագա քայլերը։ Պետքարտուղարի օգնականը կհանդիպի կառավարության բարձրաստիճան պաշտոնյաների հետ քննարկելու Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տևական եւ արժանապատիվ խաղաղության համաձայնագրի առաջընթացին, ներառյալ Ալմաթայի հռչակագրի կիրառումը որպես սահմանների սահմանազատման հիմք։ Ինչի մասին են խոսում խորհրդային միության գլխավոր շտաբի քարտեզները, ինչու սահմանազատման համար որպես հիմք ընտրվեց 1976 թվականի քարտեզը, որքան ճշգրիտ է համակարգչային քարտեզագրումը եւ արդյոք Ադրբեջանը փաստաթղթեր ունի անկլավների մասով։ Քարտեզագետ Ռուբեն Գալչյանի վերած փաստարկների մանրամասները ռեպորտաժում։ Խորհրդային միության գեներալ շտաբի գծած քարտեզները սկսել են պատրաստվել 1930-ականներից, բայց ըստ քարտեզագետ Ռուբեն Գալչյանի, սկզբում քարտեզագրական այդպիսի հաստատությունները լուրջ չէին, այնուհետև որոշ քարտեզներ պատրաստվել են 1950-ականներին, հետո եղած քարտեզները համեմատվել են ինքնաթիռներից արված ստերեոսկոպիկ լուսանկարների հետ։ Հիմնականում վերջնական գեներալ շտաբի քարտեզները սկսել են հրատարակվել 1960-ականների մեջտեղից, 67-68-ից սկսած, բայց դե նրանք փոփուկ փոփոխություններով հրատարակվել են անընդհատ, բոլորը գեներալ շտաբի, զինվորական գեներալ շտաբի հրատարակած քարտեզներն են, որոնք ընդհանրապես, քանի որ 150,000-երորդ, հատկապես 125,000-երորդ քարտեզները, նրանք գաղտնի էին պահվում, մինչև այսօր էլ գաղտնի են։ Խորհրդային միության տարիներին Հայաստանում 1-200,000-երորդից ավելի մանրակրկիտ քարտեզները ևս արգելված են եղել։ Ռուբեն Գալչյանն իր ձեռքի տակ ունեցած քարտեզները ժամանակին գտել է ինտերնետի միջոցով և ներբեռնել դրանք։ Ըստ քարտեզագետի, 1970-ականներից մինչև 90-ականներին ստեղծված քարտեզները ունեն գրեթե նույն բովանդակությունը։ Հետևաբար Տավուշի 4 գյուղերի հատվածում սահմանազատումն ինչու իրականացվեց հենց 1976 թվականի քարտեզների հիման վրա։ Հավանաբար 76-ը այն տարվա քարտեզն է, որը Տավուշի շրջանի քարտեզն է այդ ժամանակ եւ դա ստորագրված է այդ թվականին։ Պարզապես երկկողմ ավերացված է այդ թվականին։ Տարբերություն չկա 75-77-ին, նայած որ քարտեզը երբ է ստորագրվել, երբ է ավերացվել։ Ուստի եւ 1976 թվականի քարտեզը հատուկ անհրաժեշտություն ունի։ Ռուբեն Գալչյան նորինակ երասխի շրջանի վերաբերյալ քարտեզներ ունի, որոնք տպվել են 1990 թվականին։ Դուք չեք կարող թվական դնել քարտեզները, քանի որ սահմանի քարտեզները Հայաստանի սահմանը Ադրբեջանի որոշոտ 1000 կիլոմետր է, 100-ից ավելի քարտեզ ունի։ Պատկերացրեք խորհրդային միությունը, որ այդ քարտեզները պետք է տպեր ամբողջ խորհրդային միության համար, քանի միլիոն քարտեզ պետք է լիներ։ Հետո երբ որ գալիս ենք հարավ, հասնենք ասենք Շորջայի շրջանը, հասնենք Ջերմուկի շրջանը, այդ քարտեզները թվականին կարողա չլինեն, 76 չլինի, 78 լինեն, 77 լինեն, որ այդպես էլ կա։ Իլամ Ալիևն ի վերջո համաձայնել է Ալմաթիի հռչակագրով ու խորհրդային միության վերջին տարիների քարտեզներով իրականացնել սահմանազատման գործընթացը։ Հետևաբար Ռուբեն Գալչյանն ակնկալում է, որ Հայաստանի գրաված տարածքներից դուրս կգան ադրբեջանական ուժերը։ Ադրբեջանը պետք է իհարկե հակումն դիմադրիվ չի ուզինում այդ իր գրաված տարածքները տա մեզ, բայց մենք պետք է վերադառնանք իր ընդունած սկզբունքին, որ Ալմաթիի հռչակագրի ընդունվել է, սկզբում Ալիևը չէր ընդունում, հետո ընդունեց, և մենք պետք է մեր բարեկամներից օգնություն խնդրենք, որ արևմուտքը պիտի ճնշում գործադրի Ալիևի վրա, որ նա իր համաձայնված սահմանները պիտի վերադարձնի, իր զինվորները իր սահմաններին պիտի վերադարձնի։ Ժամանակին մեկ այլ խնդիր էր այն, որ քարտեզի վրա գծվածը հողի վրա նույնականացնելը ճշգրիտ տեղը գտնելը բավականին դժվար է եղել, և շեղումները հասել են 50 և ավելի մետրերի, իսկ այսօր ըստ Գալչյանի GPS-ների միջոցով հնարավոր է հասնել դրական արդյունքի։ Հեռավորությունը դառնում է մի քանի սանտիմետր, կես մետր ու ոտ կտեն կոմեստնում, GPS-ը ասում է, չէ, ես կետը հետ չի, մյուսներ, հետ գնա, կես մետր ձախ գնա։ Դա ճիշտ է։ Դա ճիշտ է։ Թղթի վրա, եթե գծված է, չափերը որոշված են, GPS-ը քեզ ցույց է տալի հողի վրա դա որ կետն է։
Ռուբեն Գալչյանն առադարձավ նաև նրան, որ Ադրբեջանն իշ սահմանադրությամբ չի ճանաչում խորհրդային Ադրբեջանի սահմանները, այլ ճանաչում է 1918-ից 20 թվականների առաջին հանրապետության սահմանները, որը ևս հակասության առաջ է կանգնեցնում այդ երկրին։ Գիտեք, որտեղ ձեռ ընտու է, այսօրվա խաղն է խաղում, որևէ ուզում է հետ գնալ, հետո հայտարարում է, որ մենք պատմական մեր տարածքներն ենք ուզում։ Եղբայր, 1918 թվականին եք ծնվել, ի՞նչ պատմական տարածք։ Հետևաբար շատ տարածքներ ուղղակի խորհրդային միությունը տվել է խորհրդային Ադրբեջանի, նույնը նաև անկլավների մասով։ 1936-ից 39 թվականներին խորհրդային միությունը խորհրդային Ադրբեջանին է տվել, և ոչ թե այժմյան Ադրբեջանին, որը չի ճանաչում խորհրդային Ադրբեջանի սահմանները։ Ուստի և Գալչյանը համոզված է, բոլոր անկլավները հայկական են և չկա հակառակն ապացուցող որևէ փաստաթուղթ։ Տիգրանաշեն կամ Քյարքի անկլավն է, որ Ադրբեջանն ասում է դա մերն է։ Իրականության մեջ Ադրբեջանից չի, քանի որ ոչ մի պայմանով, ոչ մի փաստաթուղթ գոյություն չունի, որ տտրվել է Ադրբեջանին, ինչպես և մյուս երկու անկլավները, ոչ մի փաստաթուղթ, ոչ մի որոշում գոյություն չունի։ Եղբայր, սա մեր երկրի մեջ է, եթե դու ուզում ես քոնն, ասում ես քոնն, դու պիտի ցույց տաս, որ ես երբ եմ տվել քեզ։ Տիգրան Ովակիմյան, Հայկ Սուքիասյան, Հորիզոն։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը դիմել է ֆրանսիացիներին, հայտարարելով խորհրդարանի ստորին պալատ ազգային ժողովը ցրելու մասին։ Հունիսի 6-ից 9-ը Եվրամիության երկրներում անցկացվեցին Եվրախորհրդարանի ընտրությունները։ Նախնական արդյունքների Ֆրանսիայում հաղթում է աջակողմյան ազգային հանրահավաք կուսակցությունը, հավաքելով ձայների 32%-ը։ Նախագահ Էմանուել Մակրոնի վերածնունդ կուսակցությունը երկրորդ տեղում է 15.4%-ով։ Եվրամիության 360 միլիոն քաղաքացի ընտրել է Եվրախորհրդարանի 720 պատգամավորների աշխարհի ամենամեծ քվեարկության արդյունքում։ Ձայների հաշվարկի առաջին արդյունքները վկայել են ծայրահեղ աճ կուսակցությունների հաջողության մասին շատ երկրներում, այդ թվում Ֆրանսիայում և Գերմանիայում։ Նոր խորհրդարանի ընտրությունների առաջին փուլը կանցկացվի հունիսի 30-ին, իսկ երկրորդը հուլիսի 7-ին, հայտարարել է Մակրոնը։ Իրանի նախագահի արտահերտ ընտրությանը կմասնակցի 6 թեկնածու։ Իրանի սահմանադրության պաշտպանության խորհուրդը երկրի ներքին գործերի նախարարությանն է ներկայացրել նախագահի ընտրությանը մասնակցող թեկնածուների ցուցակը։ Իրանում նախագահի արտահերտ ընտրությունը տեղի կունենա հունիսի 28-ին։ Իրանի նախկին նախագահ Մահմուդ Ահմադինեջադը և խորհրդարանի նախկին խոսնակ Ալի Լարիջանին չեն կարողանա մասնակցել նախագահական ընտրություններին, այս մասին հայտնել է Մեհեր գործակալությունը։ Ըստ աղբյուրի, մասնավորապես Ահմադինեջադը և Լարիջանին չեն անցել նախագահական ընտրություններին մասնակցելու իրավունքի թեստը։ Իսրայելի պաշտպանության նախարար Բենի Գանցը հայտարարել է, որ իր ղեկավարած կենտրոնամետ պետական ճամբար կուսակցությունը դուրս է գալիս ազգային միասնության կառավարությունից։ Նա վարչապետ Բենյամին Նեթանյահուին առաջարկել է համաձայնեցնել երկրում արտահերտ ընտրությունների ժամկետը։ Նեթանյահուն խանգարում է մեզ առաջ գնալ դեպի իրական հաղթանակ, այդ պատճառով մենք այսօր լքում ենք արտակարգ կառավարությունը ծանր սրտով, բայց լիակատար վստահությամբ, հայտարարել է Գանցը հրավիրած մամուլի ասուլիսում։ Նեթանյահուն Գանցին պատասխանել է սոցցանցային գրառմամբ, շեշտելով, որ ժամանակը չէ լքել ճակատամարտը։ Գանցի հեռանալու դեպքում Նեթանյահուն կկործնի կենտրոնամետ Դաշինքի աջակցությունը, որն օգնել է ընդլայնել կառավարության աջակցությունը Իսրայելում և նրա սահմաններից դուրս։ Այսքանն էինք առանձնացրել այժմի համար, կհանդիպենք ժամը 15-ին առայժմ։